Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության կիբեռհանցագործությունների և բարձր տեխնոլոգիաների ոլորտում կատարված հանցագործությունների քննության վարչությունում իրականացված ապացուցողական և վարութային գործողությունների արդյունքում պարզվել է, որ 2021 թվականի փետրվարից մինչև 2024-ի մարտ ընկած ժամանակահատվածում Վ.Ս-ն և Դ.Գ.-ն Facebook-ում ստեղծել են հիմնականում ԱՄՆ-ում բնակվող հայրենակիցների լուսանկարներով կեղծ անհատական էջեր, որոնց միջոցով ներկայացել են այդ անձանց ընկերներին և բարեկամներին, տարբեր պատրվակներով գումարներ պահանջել։ Արդյունքում Վ.Ս-ն և Դ.Գ.-ն հափշտակել են իրենց կողմից նախապես ստեղծված էլեկտրոնային դրամապանակներին ու բանկային քարտերին ստացված ընդհանուր 686 320 ՀՀ դրամը։ Բացի դրանից, 2021 թվականից 2023 ընկած ժամանակահատվածում Վ.Ս-ն և Դ.Գ.-ն նախնական համաձայնության գալով առանձնապես խոշոր չափերով գույքի ձեռքբերման աղբյուրը խեղաթյուրելու, այդ գույքին օրինական տեսք հաղորդելու և իրենց կատարած հափշտակությունների համար քրեական պատասխանատվությունից խուսափելու շուրջ կատարել են առանձնապես խոշոր չափերով 10 միլիոն 542 500 ՀՀ դրամի փողերի լվացում։ Վ.Ս-ի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում Քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի երկրորդ մասի առաջին և երրորդ կետերով, խոշոր չափերով խարդախությունը մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ և 296-րդ հոդվածի երրորդ մասի երրորդ կետով, առանձնապես խոշոր չափերով փողերի լվացումը։ Վերջինիս վերաբերյալ քրվարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին, նշված է Քննչական կոմիտեի հայտարարության մեջ։